կասիա վետերան 13-րդ գլուխ 10 խոսքից Հիսուսը մտել է ժողովարան, այսինքն մտել է ու ծառայում է։ Եվ ժողովարաններից մեկում սովորեցնում են շաբաթօրը։ Էսօր լա, չէ՞ շաբաթ։ Լրիվ բռնում է։ Էսօր շաբաթը Հիսուսը տեղա մեր բոլորի հետ է։ Եվ ահա Միկին կար, որ հիվանդության ոգի ուներ, դև ուներ։ 18 տարից իվեր։ Եվ կծկված էր, եւ կծ ամեն ինչ չէր կարողանում ուղիղ կանգնել։ Այսինքն դեւը բռնել էր, ոնցորթե բժիշկները նայում նա ասում էին հիվանդ է, բայց հիվանդ չէր, բռնված էր դեւով։ Կծկել էր դեւը Իրան, չէր կարողանում կանգնել։ Բժիշկներն ասում էին, այն ռևմատիզմա, չգիտեմ ի՞նչ են ասում, դա ռադիկուլիտա, ինչ որ անուններ կա, կա այս լավ չեմ բժշկությունից։ Ռադիկուլիտա կամ եսիմ ինչ կուլիտա, հա, որտեվ կտրտվելա, չորացելա, չի կարող կանգնի, բայց իրականում դեւը բռնել էր, կրածրել էր ու տ Եվ կծկված էր եւ ամենևին չէր կարողանում ուղիղ կանգնել։ Եվ Հիսուսը նրան տեսնելով իրան մոտ կանչեց եւ ասեց նրան. «Ովքին արծակված են քո հիվանդությունից»։ Եվ ձեռքը դրեց նրա վրա եւ նա շուտով ուղղվեց եւ փառավորում էր Աստծուն։ Ինչ արագ բժշկությունա։ Պատկերացրեք, Հիսուսը թողեց սովորեցնելը, կոնկրետա սովորացնում էր։ Գիտեք ինչ էր սովորացնում։ Ինչ պիտի սովորացնի Հիսուսը։ Ես եկել եմ ձեզ ազատություն տալ, գոտրած ցերտերին բժշկեմ, հիվանդներին ժիշկեմ հիվանդներին ազատ արцаկեմ գերինեին ազատ արцаկեմ եկել եմ ձեզ քրկեմ այնի՞շ պիտի սովորածներ Հիսուսը ու գիտե՞ք ինչա տեղի ունենում գրածա հենց այդ կնոջը տեսավ միքին կար խոսում խոսում էր մեկը ասեց դամար կարևոր չի ինչ կմտածեն այս րոպեից կարևորը ես ցույց տամ իրանց որեն ինչ խոսում եմ իրականա ու կանգնածրեց ծառայությունը այդ կանգնածրեց հլարի առաջ Չապոտորը չի կարելի ոչ մի բան անել հрьяաներին, ոչ բժշկել, ոչ հացուտել, ոչ հաց սարքել, հացուտել կարելի է, սարքել չի կարելի։ Իրանք անգամ հрьяաները գիտեք ինչ են անում, փող են տալի հարևան երեխային, որ գարան իրանց բլիտան վառեն, որ ճաշը տականա ուտեն, իրանք կործ են անում։ Պատկերացրեք, այս մակարդակի ու même էլ Հիսուսն աստուամը ի ոպե կանգնեց։ Այի։ Տեվին հրամայի դից գնա, Տեվը մի անգամ էս գնաց ինքը ուղուվեց։ Հրաշքա, բոլոր ուրախանում են, հա ոնց որ թե Հիսուսը ցույց տալի, որ ես իրական եմ, ոչ միայն խոսում եմ, այլ գործում եմ։ Էն ինչ որ դες պատմում է, հենց ի՞նչ մա դես ցույց կտամ։ Այս է ամեր Աստված։ Ու գիտե՞ք ի՞նչ է եղի ունենում։ Պիտի բոլորը ուրախանան, չէ՞, ծափտան, բոլորը ողրեն։ Չէ, ոնց կլնի, գայթակղի չը նստած է անտեղ։ Իսկ ժողովրդանի գլխավորը շատ բարգացած որ Հիսուսը շաբաթօրը բժշկեց, պատասխանեց եւ ասեց ժողովրդին՝ վեց օր կա, որ նրանցում պետք է գործել։ Հիմա այն օրերը եկեք բժշկրենք, ոչ թե շաբաթօրը։ Լավա, չէ՞։ Մարդուն ուզում են օրով բժշկեն, պատկերացրու։ Ինչwidehat գայտակոցություն չլինի ի՞նչ որ մեկի համար։ Միշտ էլ լինում են տես մարդը, գիտես, հանկար ծառայության վերջում եկի տեսնում էս, մարդը եկել է դևերով լցված, հիմա Կյանքը, հսկանք, այնքան հեշտ է դուրս բացում դեվերի համար։ Մի սխալ արեցիր, մի հատ ինտերնետում սխալ տեղ մտար, մի քիչ երկար մնացիր այդ սխալ տեղ, արդեն դեվերը բռնել են քեզ։ Եկել է մարդը, ձերը դնում ես, ընդգնում ես ջետին, սկսում ես ճռվալ, ազատագրվել, գորալ, մի անգամից հայտնվում են գայթակղիչները։ Այմարդի չի կարելի, բա ինչ կմտածեն մարդիկ։ Ոնց կարելի է ასես բաներ։ 21-րդ դարում ենք ցիվիլիզացիա։ Ինչի մասին է խոսքը։ Միշտ էլ հայտնվում են տես մարդիկ։ Մենակ շապա Չեք ամանդում։ Ինչ եք գալի շափատորը։ Գիտե՞ք ինչ պատասխանեց եսսը։ Տերնըl պատասխանեց նրան եւ ասեց. «Կեղծավոր։ Մի բար ամենի երիկա։ Կեղծավոր։ երիկի չկեղծ բաների հետեւից գնաս։ Ձերձից ամեն մեկը շափատորը իրեզը կամ աշը չի արྩակում, ասորես, եւ տանում ջուր տալիս։ Բայց սա Աբրահամի աղջիկը լինելով, որին Սատանան ահա 18 տարի է որ կապած էր տասս տարի دەպը բrneլեր արժան չէր որ շափատորային կապանկից արձակվեր եւ երբ որ նա է ասեց ամոթով էին լինում ամենքը որ հակառակվում էին նրան եւ բոլոր ժողովուրդը ուրախանում էր այն, այն ամեն փառավոր գործերի համար որ նրանում լինում էին